Հանձնաժողովների համատեղ նիստերի շարքում առաջինն է, օրակարգում արտգործնախարարության 2015 թվականի ծախսերն են մանրամասները ներկայացնում է փոխնախարարը։ 2015 թվականին նախատեսվածից 650 միլիոն 603 400 դրամից փաստորեն փաստացի ծախսվել է 647 միլիոն 445776 դրամ, որը կազմել է նախահաշվով նախատեսվածի 99.5%-ը։ Ծախսերի զգալի մասը արտերկրում ԼՂՀ մշտական ներկայացուցչությունների պահպանման ու գործնեության կազմակերպմանն են ուղղվել։ Պատգամավոր Դավիթ Իշխանյանը հետաքրքրվում է, ինչու որոշ ներկայացուցչություններ պետ բյուջեից չեն ֆինանսավորվում։ Փոխարտգործնախարարը պարզաբանում է, դրանք տեղական նախաձեռնությամբ են ստեղծվել և հիմնականում տեղի հայ համայնքի ֆինանսավորմամբ են գործում, բայց ընդհանուր կենտրոնական ապարատի կողմից սահմանված տրամաբանությամբ։ Էկոնոմիկայի փոխնախարարը զբոսաշրջության, ինչպես նաև հուշարձանների ուսումնասիրման և պահպանման ոլորտներում պետական հատկացումների օգտագործման մանրամասներն է ներկայացրել։ Զբոսաշրջության ոլորտին 2015 թվականին 30 միլիոն դրամ է հատկացվել, խնայել են 18.5 միլիոն ծախսվել է, 16 միլիոն վճարվել է, 2.5 միլիոն դեռ վճարման ենթակա է, ծրագիրը կատարվել է 61%-ով։ Որոշ ծրագրեր են կրճատվել, մասնավորապես միջազգային զբոսաշրջային ցուցահանդեսների չեն մասնակցել։ Ընդհանուր առմամբ 2015-ին մոտ 16500 միջազգային զբոսաշրջիկ է ժամանել, մոտավոր հաշվարկներով Արցախում թողնելով 3-ից 2.5 միլիարդ դրամ։ Պատգամավոր Ռուդիկ Հյուսնուսն առաջարկում է ավելացնել խոստումնալից այդ ուղղությամբ պետական ֆինանսավորումը և դրա շնորհիվ բազմապատկել զբոսաշրջությունից ակնկալվող եկամուտները, գործընկերներն էլ դեմ չեն։ Հուշարձանների ուսումնասիրման ծրագրերի հիմնական մասը պահպանվել է, հետաձգվել են վերականգնման ծրագրերից շատերը։ Արցախի հանրային հեռուստարադիո ընկերության խորհրդի նախագահը խորհրդարանականների հետ հանդիպմանը ներկայացել է գերակատարումներով։ Բյուջե 2015-ով ընկերության համար 389 միլիոն դրամ է նախատեսվել, ստացել են 387 միլիոնը, 9 միլիոն 100 հազար դրամ էլ սեփական եկամուտներն են կազմել, դրանք հիմնականում ընթացիկ խնդիրների կազմակերպմանն են ուղղվել և սեփական արտադրության ավելացմանը։ 2015 թվականի սեփական եթերը կազմել է 976 ժամ, 949 ժամի փոխարեն ավել 27 ժամ, քանի որ մեր 1 ժամի արժեքը 303,000 դրամ է, մենք կատարել ենք 8,108,000 դրամի աշխատանք, որը բնականաբար չի ֆինանսավորվել պետության կողմից։ Ռադիոն աշխատել է 5 ժամյա եթերով, ֆինանսավորվում է պետության կողմից 4 ժամը, 1 ժամյա եթերը ապահովում ենք սեփական ռեսուրսների հաշվին։ Այս ոլորտից հարցերի բազմազանությունը հաշվի առնելով պատգամավորներն առաջարկեցին և արտադրողների և սփռողների մասնակցությամբ առաջիկայում լսումներ հրավիրել։ Ազատ Արցախ Հանրապետական թերթը պետ բյուջեից 2015-ին ընդհանուր առմամբ մոտ 84 միլիոն դրամ է ֆինանսավորվել, տարվա ընթացքում տպարանային ծախսերն են աճել։ Տարբերությունը կազմել է 1,425,000 դրամ, բայց մեզ հաջողվել է առանց պահուստային ֆոնդի մեր սեփական եկամուտների հաշվին այդ ծախսերը փակել։ 2015-ին ստեղծագործական կազմի աշխատավարձն է բարձրացվել, ավանդական շենքային պայմանների հետ կապված հարցը այս անգամ չհնչեց, նախորդ տարի լուծվել է։ Խորհրդարանականները մի քանի անգամ նախորդ տարվա քննարկումների ընթացքում բարձրացված հարցը հիշելու առիթ ունեցան, ցանկանում են կատարողականները բացված ստանալ։ Նիստը համանախագահողները հրաժեշտից առաջ ևս մեկ անգամ հորդորեցին հաջորդ հանդիպումից առաջ ծախսերը բացված ներկայացնել։ Նորեր Հովսեփյան, Արտավազդ Գրիգորյան, Օր